դուք կարծում եք տանը խնայելն ավելի խելամիտ է, եկեք ստուգենք։ Տանը մնալով թղթադրամը վտանգված է և ձեզ հավելյալ գումար չի բերում։ Իսկ բանկ տեղադրված գումարը ոչ միայն ապահով է, այլ նաև օրեցօր ավելանում է։ Այդ պատճառով ես խնայում եմ բանկում։ Այցելեք և իմացեք, թե ինչ է առաջարկում ձեր բանկը խնայողությունների միջազգային օրվակապակցությամբ։